փորձենք հասկանալ, հա, դաշնակիցների հետ կապված ինչ խնդիրներ ունենք։ Ինչու է Փաշինյանը սրում հարաբերությունները դաշնակիցների հետ և ովքեր են լինելու մեր նոր դաշնակիցները, եթե լինելու են։ Շնորհակալություն հրավերի համար, ողջունեմ Երևի ձևակերպում մի քիչ փոխենք հարցը, դաշնակիցների հետ ինչ խնդիրներ չունենք, որովհետև արդեն այդ խնդիրների լիստը ցուցակը այնքան շատ է և այնքան շատ է խոսվել և այնքան շատ է վերլուծվել, որ այլևս չգիտես սպասես ավելի անսպասելին, թե սրանով պիտի վերջանա և հետո պիտի սկսվի աղետը։ Մենք մշտապես խոսել ենք դրա մասին և շատ է արձացվել այդ հարցը, ծավալիորեն դա մեկնաբանվում է որպես մետության խնդիր, բայց այստեղ մետությունը իրականության հետքը։ Ես վստահ եմ, որ այսօր այս քննարկման առնված են մարդիկ, ովքեր Հայաստանամետության ջատագովներն են մշտապես եղել և իրենց անցած ճանապարհով և իրենց հետագծով և շատ հստակ արտահայտված դիրքորոշումներով, բայց ամեն ինչը բերել և այդքան նեղայնացնել մի դաշտում, որ նորից եմ կրկնում իրականության հետ որևէ աղերս չունի, աբսուրդի ժանրից է ուղղակի։ Էլ չասեմ, որ այս աստիճանի եռացող իրավիճակում, թե փոքր մեր տարածաշրջանում և թե արդեն շատ ավելի լայն սպեկտրով վերցրած համաշխարհային տարբեր կիզակետերում, փաստը վերջին Իսրայելա-Պաղեստինյան ճակատում բռնկված նոր և արդեն երևացող բավականին երկար ժամանակ վերցնող բախումներն են, այստեղ Երևանից հնչեցվող դիրքորոշումները տիեզերական հայտնագործությունների և չես կարող ուղղակի նույնիսկ ինչ-որ ձևով մեկնաբանել, ես իհարկե չեմ պատրաստվում մեկնաբանել, բայց սա միայն իրավիճակը դեպի ավելի վատթարագույնին տանելու արդեն եղած աղետը շատ ավելի աղետաբեր սարքելու և հետագայում սրատակից դուրս գալու նույնիսկ փոքրիկ հնարավորությունները իսպար վերացնելու։ Դրա համար այս իմաստով ծանր վիճակում ենք հայտնվել ունենք և իրականության մեջ ինչ ստեղանի կարող եմ ես առաջարկել, դրանք դեն շատ չեն, որ կարողանանք շրայլորեն խոսել դրանց մասին, բայց նորից ապավիններով այն հսկայական զենքին, որ կոչվում է դիվանագիտություն, որը ցավոք սրտի այսօր այդպես էլ մարդիկ չեն հասկացել ինչ բան է ընդհանրապես դիվանագիտությունը և ինչ ձևով կարող է դա ընդհանրապես օգտագործվել, սա արդեն հարցի մյուս կողմն է։ Ես ոչ թե այսպես անդառնալիորեն լավատես եմ, այլ ես իսկապես հավատում եմ դիվանագիտության այդ հզորագույն զենքին, որը ճիշտ պարագայում, ճիշտ ժամանակին և ճիշտ ուղություններով կիրառման դեպքում դեռևս հնարավոր է ապահովել որոշակի հաջողված ինչ-որ փոքրիկ միջանցքներ, փոքրիկ կորիդորներ, որը հետագայում հնարավորություն կտա շատ ավելի ընդլայնվելու։ Բայց քանի որ դա մենք չունենք և լծակ ունեցողն էլ այսօր լրիվ հակառակ ուղղության վրա է, եթե չասեմ բացարձակապես դիվանագիտության անտեսման ուղու վրա է, ապա մենք իսկապես շատ ծանր իրավիճակում ենք հայտնված։ Պարոն Մելիքյան, մի քանի օր
մի քանի օր առաջ Փաշինյանը հարցակցի ընթացքում խոսում էր այն մասին, որ Հայաստանը չի պատրաստվում փոխել վեկտորը։ Հա, կարծես թե այսպես Մոսկվայի դաշնակցին հավաստիացումներ էին ուղարկվում հանրայինի եթերով, որ ամեն ինչ լավ է, Հայաստանը շարունակում է Ռուսաստանին դիտարկել իր դաշնակից։ Մի քանի օր անց Եվրոպայի խորհրդում ելույթի ժամանակ նույն Փաշինյանը մեղադրում էր դաշնակիցներին սեպտեմբերի 19-ից 21-ի ընթացքում Հայաստանում իշխանության փոփոխելուն, հրահրելուն կամ կոչերով հանդես գալուն եւ այլն։ Իհարկե այստեղ անհասկանալի է, թե ի վերջո Եվրոպայի խորհրդի իր ելույթից հետո նա նորից շարունակելու է խոսել, որ վեկտորը չի փոփոխվում, թե հիմա բոլորովին այլ բան կպնդի, բայց արդյոք այդ ելույթից հետո նույն դաշնակիցը դաշնակցի հետ հարաբերությունները ավելի չեն սրվելու, և երկրորդ կարևոր հարցը, արդյոք սա մեզ նոր դաշնակիցների հնարավորություն է տալու։ Նախ նայեք, այդ շատ է չարչրկվում այդ հարցը, այդ վեկտոր փոխելու հետ կապված, այդ վեկտոր փոխելը 24 ժամում չի լինում կամ մի շաբաթում չի լինում, սա տարիների գործընթաց է մեկ։ Երկրորդը, դաշնակից բառը, եթե օգտագործվում է իշխանությունների կողմից, միշտ բացասական իմաստով է ավելի օգտագործում, այդպես է, դրա համար ինքը նախ չի շեշտել, որ մեր դաշնակիցները եւ այսպես լողոզված պատասխան է եղել, որ դեռ այսպես օդում կախում ենք, մենք բայց դե չենք քննարկում, չենք դիտարկում եւ այլն եւ այլն։ Այդ որ չենք դիտարկումը կա, նշանակում է խորախորում դիտարկվում է, որովհետեւ դաշնակցի հետ կապված շատ ուղղակի են խոսում, ոչ թե չենք դիտարկում, չենք քննարկում, դա քննարկման և դիտարկման առարկա չի կարող լինել, եթե դու ունես դաշնակից, արձանագրված դաշնակից, վերջացավ, դա արդեն քննարկման առարկա չի դառնում։ Հաջորդը, եթե նույնիսկ թեական վերցնենք, որ ինչպես իրենք են արտահայտվում, մենք դաշնակիցների կամ նոր դաշնակիցների փնտրտուքի մեջ ենք, նախ ովքեր են դաշնակիցները, սկսենք դրանից, դրա մասին էլ չի խոսվում, չնայած առաջին հայացքից այսպես տեսանելի է, թե ովքեր են այդ դաշնակիցները, բայց այդ տնային աշխատանք, ասեմ, երկարաժամկետ գործողություններ, ասեմ, դա չի արված, պահի տակ ուղղակի բարձրաձայնված ինչ-որ հայտարություններ են, որ միգուցե 3 օր հետո մեկ ուրիշ եթերից կամ մեկ ուրիշ ամբիոնից լսենք արդեն 3-րդ աբսուրդը, սկզբում վեկտոր չէինք փոխում, հետո պախարակում էինք և ամեն գնով փորձում էինք մեր դաշնակիցներին սևացնել այն ինչպիսի աուդիտորիայի առջև, որը պիտի միգուցե և արժանանար այդ ծափերին, ինչը և մենք ականատես եղանք, հիմա 3-րդ տարբերակի ինչ են լինելու, 4-րդը չեմ կարող ես ուղղակի ասել և չեմ կարող մեկնաբանել, ես չեմ էլ ուզում մեկնաբանեմ, որովհետև շախմատային ցուցվանգը վաղուց է արդեն աշխատում, մեզ մոտ սխալը սխալի հետևից է, ոչ թե սխալը շտկվում է ճշտով, այլ սխալը կատարվում է սխալով և դա նորից անդրադառնում է մյուս սխալի վրա։ Ժամանակը որևէ ձևով Հայաստանի օգտին չի աշխատում, կամ այսպես ասեմ, Հայաստանը միայն, ժամանակը միայն Հայաստանի օգտին չի աշխատում, մնացած բոլորի օգտին աշխատում է, ինչու է մնացած բոլորի օգտին աշխատում, շատ պարզ պատճառով, որովհետև մնացածը շատ խորը վերլուծությամբ և հեռատեսությամբ հենց զբաղվում են դիվանագիտությամբ, որով Հայաստանը չի զբաղվում, մնացածը այդ մանիպուլատիվ մեկնաբանությունները, որ Ռուսաստան բար չի հնչել և այլն, այսինքն ես մանկապատանեկան ձևակերպումները պետք է դադարեն, էլի, այդ գիտակցությունը պետք է այնքան բարձր լինի, որ մենք իսկապես կանգնացենք անդառնալի աղետների առջև, սպասվելիք աղետների առջև, և սա բնավ հորատեսության ինչպեսի բան չի, այսպես
արցանագրում չի, այլ փաստերի եւ փաստերի հաջորդականության, որտեւ ամեն մի նոր վտանգը սպառնալիքի իր հետևից բերում է աղետ, եւ այդ աղետը ինչ նկարագրություն կունենա, այսօր օրինակ մենք չենք կարող ասել։ Շատ պարզ է, սա ապաշնոր քաղաքականության եւ չեղած դիվանագիտության չարվելիք քայլելի չհաշվարկված դիրքորոշումների մոտեցումների պահով այժմեական առօրեական ինչ-որ խնդիրներ լուծելու մոտեցում է, որը նորից եմ կրկնում, որևէ ավերս չունի պետության, պետականության հետ, նամանավանդ այն իրավիճակում, ինչպիսին հայտնվել է այսօր Հայաստանի Հանրապետությունը։